Հարգելի պաներ Ներկյան, ողջունում եմ ձեզ Երևանում եւ ուրախ եմ մեր հերթական հանդիպման համար։ Ձեր այցը միշտ կարևոր է եւ այսպիսի հանդիպումները, որովհետեւ դուք Հայաստանի Հանրապետությունում կարևոր ներդրողներից մեկն եք եւ մասնավորապես Սփյուռքի կարևորագույն ներդրողներից մեկը Հայաստանի Հանրապետությունում, եւ հետեւաբար ձեր ներդրումային տրամադրությունները կարծում եմ կանխորոշում են նաեւ ընդհանուր ներդրումային տրամադրությունը Հայաստանի Հանրապետությունում։ Մեր երկիրը շատ դժվար փորձությունների միջով է անցել, եւ մենք հունիսի 20-ին ընդամեն օրեր առաջ տեղի ունեցած ընտրություններում մեր կառավարությունը վերահաստատել է իր ունեցած մանդատը, ապագա կա կարգախոսի ներքո, եւ ես հույս ունեմ, որ ձեր աշխատանքային օրակարգ եւ տրամադրությունը հենց նույնպես ուղված է մեր երկրի տնտեսական լավատեսությունը եւ ապագայի նկատմամբ հավատը վերականգնելու, եւ այստեղ ձեր անձնական դերակատարումը շատ կարեւոր է։ Le agradezco muchísimo las palabras del señor primer ministro. Lamentablemente el tema de la pandemia nos ha alterado tiempos, transporte aéreo, contacto entre países, pero bueno, lamentablemente se ve que lo estamos superando y le deseo, espero que esto pase. Ցավոք սրտի պանդեմիան փոփոխություններ մտցրեց մեր բոլորի սովորակարգում, թե ժամանակի առումով, թե տարածության, թե չվերթների, բայց մենք դա արդեն հաղթահարում ենք, եւ կարծես թե դա արդեն հաղթահարում ենք եւս այստեղ։ Yo no quería dejar pasar mucho tiempo sin acercarme al señor ministro y felicitarlo por el triunfo que ha obtenido en las urnas. Ese es un hecho significativo dentro del marco de la historia. Y no tengo más que palabras de, digamos, apoyo a su decisión tomada. Y que bueno, estamos, como bien también era mencionado, como partes integrantes de la economía en Armenia para colaborar totalmente con el país. Ես չէի ուզում, որ երկար ժամանակ անցնի, պարոն վարչապետ, ուզում էի հնարավորինս արագ գա եւ ձեզ շնորհավորել ձեր հաղթանակի կապակցությամբ, որտեղ դա շատ կարեւոր է, եւ մենք աջակցում ենք ի սկզբանե ձեր հաղթանակը։ Եւ la última parte que como él lo ha mencionado, somos creo inversores en Armenia de distintas actividades. Մենք տարբեր ոլորտներում ենք ներդրումներ իրականացնում Հայաստանում։ Y estamos dispuestos a continuar invirtiendo fuertemente en Armenia. Եվ մենք հակված ենք շարունակել մեծ լայնածավալ ներդրումներ կատարել Հայաստանում։ Estamos negociando un merge con un banco aquí del extranjero y armenio en la cuestión bancaria. Մենք հիմա գտնվում ենք բանակցություններ ենք վարում մի բանկի հետ։ Vemos un potencial de crecimiento del turismo en Armenia. Մենք տեսնում ենք Հայաստանում տուրիզմի բնակավարի լավ աճ։ Y por suerte también propondremos pronto una inversión en el área aeroportuaria. Եվ բարեբախտաբար շուտով մենք նոր ներդրում կառաջարկենք օթանավակայանն աշինության բնակավարում։ Mi sobrino Martín, que es quien hoy maneja esa rama de las actividades. Իմ զարմիկ Մարտինը, որը ներկայումս ղեկավարում է այդ ամենը, dentro de poco estará en Armenia para tener contacto con quien el señor ministro indique. Շատ շուտով կհայտնվի Հայաստանում, որպեսզի կապ հաստատի այն անձի հետ, ում որ պարոն վարչապետը կնշի։ Para discutir evidentemente planes de inversión. Բնականաբար քննարկելու համար ներդրումային ծրագիրը։ Estamos muy contentos del desarrollo que ha tenido la industria vitivinícola
a inicios nuestros, cuando empezamos, no creíamos que íbamos a tener, que íbamos a poder expandir esa actividad y ser un representante de Armenia. Մենք պետք է մեծ գոհունակություն հայտնենք Հայաստանում գինե եւ խաղողագործության բնագավառում զարգացողների համար, որ մենք կարողացել ենք կանխատեսել, ներդնել եւ կարողացել ենք բարեփոխել այն։ Y por suerte esos vinos están hoy por toda Europa. Եվ բարեբախտաբար այսօր այդ գինիները կան տարածված են ամբողջ Եվրոպայում։ No le quiero quitar mucho tiempo al señor ministro, estoy a su disposición para lo que él necesite. Հայլու առաջ նստած այդ լիրքը, ինչ այդ անժու ասվածը, որ ժողովրդին ասմա, բոլոր Նիկոլ ընտրողները թուրք են, նրանց երակի մեջ թուրքի արյուն ահոսում, ունդեղ շեշտումա, որ Նիկոլը բացարձակ ոչ մի պետական կառույց, պետական հիմնարկներ չի թողել նորմալ վիճակում, որպեսի աշխատի, բոլորը վաճառելա, բոլորը սեփականացրել է, ես իմինչ 5 միլիոն դոլար է յուրացնել, ուրեմն ասեմ քեզ, անժո, որ խոսում ես պետական հիմնարկներից, պետական ինչ-որ կառույցներից, որ չի գործում պարոն Փաշինյանը, դա թալանել է, դա ավիրել է, ուրեմն ես քեզ ասեմ, դու համաշխարային պոռնիկ ես, դա բոլորը գիտեն, ուրեմն երկրում ապրող, ստեղծող արարող հասարակության 99%-ը ընտրել է պարոն Փաշինյանին։ Պարոն Փաշինյանին, այսինքն, բանից դուրս է գալիս, որ այդ բոլոր 99%-ը համարվում են թուրք։ Քո ցուստված նրանց երակներում, թեվս էս պայլը, ասում են նրանց երակներում թուրքի արյուն ահոսում։ Ուրեմն լսի աղջիկ ջան, հիմա եթե Հայաստանում 99% թուրք գոյություն ունի, 10%-ն ամնում ընդե, 10%-ը որ հայնա, դա էլ դուք եք, ձեր կարծիքով, ուրեմն դուք հավաքվեք, այդ զտարյուն հայի կեղ սպիտակը կնքաս տականքներ, երկիրը թալանողի անվան տակ ապրողներ, ու նրանց տակը էժանագին Էժանագին նախկին կառավարական դաշտի փալասների տակ հայտնված փալաս ես դու անժո, ես եմ քեզ ասում ու քո կողքի ամենաէժանագին պրոստիտուտքին, դուք բոլորը հավաքվեք եւ մաքրվեք Հայաստանից, եթե դուք համարում եք որ Հայաստանի 99% ապրող հասարակության ամենակարևոր հատվածը համարվում է թուրք, ուրեմն հիշի, թուրքը մերը տա, թուրքը մերը տա, որ պարկել է նախկին թերքածածների տակը ու քո նման թերքածածին հետ